Էպիկենտրոն լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո։ Վաղ առավոտյան Ադրբեջանի զինված ուժերը Արցախի սահմանի գրեթե ամբողջ երկայնքով սկսել են լայնամասշտաբ ռազմական գործողությունները։ Միասնական տեղեկատվական կենտրոնում հրավիրված ասուլիսում տեղեկացրել է Արծուն Հովանիսյանը։ Հատկապես թե ժեղել հյուսիսային ուղությունը թշնամին ծավալուն հրետակոծությունից հետո անցել է լայնամասշտաբ հարձակման զրահատեխնիկայի կիրառմամբ։ Նման թեժ մարտեր այս պատերազմի ընթացքում շատ քիչ են եղել մեր զինված ուժերի աշխարհազորի միասնական և համատեղ փայլուն հերոսական գործողությունների շնորհիվ հաջողվել է կասեցնել հակառակորդի գործողությունները, նշել է Հովանիսյանը։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ռոմելա Աբովյանն էլ ահազանգել է կորոնավիրուսի վարակի տարածման մասին, հորդորել պահպանել կանոնները, թույլ չտալով, որպեսզի վարակը հասնի առաջնագծում արտնչող մեր տղաներին։ Մնացած ուղություններում մարտական գործողությունները շարունակվել են, հակառակորդը որևէ էական առաջխաղացում չունի, չնայած նրան, որ վերջին մի քանի օրերի ընթացքում Ադրբեջանի զինված ուժերը ողջագրել է հետևյալ քաղաքականությունը. հետախուզա դիվերսիոն գործողություններով մեր ռազմաճակատային տարբեր բնակավայրերում արագ ներթափանցումներ իրականացնել և տեղեկատվական ակցիաներ իրականացնել, դրոշներ պարզելով տարբեր շենքերի վրա նկարվել, որպեսզի հոգեբանական ազդեցություն թողնել առաջին հերթին իրենց հասարակության վրա և հետո նաև մեր հասարակության վրա։ Խնդիրը հետևյալն է։ Երկարաժամկետ արդեն բավականին ժամանակ մարտական գործողությունների ընթացքում կոտրելով սեփական զինված ուժերի մեծ ներուժը, հարձակողական մարտերում նշանակալի մեծ էական առաջընթաց ու հաջողություններ չունենալով, Ադրբեջանի հասարակությանը պետք է կերակրել նման տեղեկատվություններով, որպիսի ոմանք թե մեր մոտ, թե ուրիշ երկրներում իմ ներկայացած տեղեկությունները չհամարեն, որ զուտ ուրեմն քարոշչական բնույթ են, ներկայացնեմ որոշակի տվյալներ։ Ըստ էության 14-15 օրվա ընթացքում մեկ գնդի առաջիկա խնդրի ծավալով առաջխաղացում ապահոված ադրբեջանական 3-4 բանակային կորպուսները մեծ հաշվով մեծ գովելու բան չունեն։ Ցանկացած միջազգային օտարազգի ռազմական փորձագետ, մասնագետ, ով գոնե տարական ռազմական գիտելիքներ ունի, կհաստատի իմ ասածը։ Դրանից հետո ոչինչ չի մնում, բացի նրանից, որ դիվերսիոն խմբերը արագ ներթափանցումներ կատարեն, տարբեր բնակավայրեր նկարվեն տարբեր շինությունների մոտ և հետո ներկայացնեն տվյալ շինությունները, որպես այս կամ այն գյուղի կամ քաղաքի գյուղապետարան, քաղաքապետարան և այլն և այլ։ Հադրութը ևս այդպիսի իրավիճակում է, որտեղ ադրբեջանական դիվերսիոն խմբերը երբեմն ներթափանցում են, որոնց դեմ մեր զինված ուժերը պայքարում են, բայց քանի որ տեղանքը անտառային է, լեռնային է, կտրտված է և այլն, չի բացառում նման դիվերսիոն խմբերի հաճախակի ներթափանցումը Հադրութի և շրջակա բնակավայրեր։ Հարգելի հայրենակիցներ, վերջին շրջանում բոլորս դիտարկում են կորոնավիրուսային հիվանդության, դեպքայնության և հիվանդացության աճ։ Իդեպ պետք է նշեմ, որ վերջին 14 օրվա ընթացքում այդ աճը գրեթե հասնում է 113%-ի։ Բոլորիս պատճառները պարզ են։ Ելնելով ռազմական դրությունից, մեր բնակչության ուշադրությունը սևեռվել է դեպի արտաքին թշնամին։ Սակայն մենք չպետք է մոռանանք, որ մենք ունենք այստեղ անտեսանելի թշնամի, ով ուղղակիորեն մեր թիկունքը թուլացնում է։ Բնականաբար պարզ է, որ այս անվտանգության կանոնների չպահպանելու արդյունքում է այս ցուցանիշների գրանցումը ի հայտ գալիս, քանի որ ամբողջ աշխարհում արդեն իսկ ապացուցվել է, որ կա ընդամենը 3 կանոն, որը պահպանելու ընթացքում մենք կարող ենք ուղղակիորեն կանխարգելել COVID-ի տարածումը։ Դա դիմակի կրումն է, ձեռքերի ախտահանումը և սոցիալական հեռավորության պահպանումը։ Հաշվի առնելով մեր ազգի հայրենասիրությունը, մեր ազգի հզորությունը, բոլորը ոտքի են կանգնել դեպի արտաքին թշնամին պայքարը մղելու համար։ Տարբեր կամավորական ջոկատներ են ստեղծվում և հավաքագրվում են տարբեր օգնություններ, սակայն այդ ընթացքում մարդկային կուտակումների արդյունքում որևէ մեկը անվտանգության կանոնները չի պահում և սա կարող է բերել ուղղակիորեն, որ հիվանդությունը կարող է տարածվել, որը սահմաններ չի ճանաչում, տարածվել, ինչպես հասնել դեպի մեր զինվորը սահմանին կանգնած և դրանով թուլացնել նաև մեր զինվորի կամքը և առողջությունը։ Սա զգոնության և սթափության կոչ է։ Խնդրում եմ բոլորս, մենք հզոր ազգ ենք և կարող ենք միասնական պայքարել այս հիվանդության դեմ։
բոլորը պետք է կարողանան պայքարել յուրովի եւ վերահսկել կողքինի կողքի անձի, ուրեմն կողմից այդ կանոնների չպահպանման գործընթացը։ Յուրաքանչյուրս հանդիսանում ենք այս կանոնների պահպանման պատասխանատուն եւ նաեւ մենք յուրաքանչյուրս պատասխանատու ենք այս հիվանդության տարածման առումով։ Հակառակորդ հրետանային զինատեսակներից գնդակոծում են նաև խաղաղ բնակավայրերը, անցնող գիշերն էլ անհանգիստ է եղել Ասկերան, Մարտունի և Մարտակերտ քաղաքներում։ Ադրբեջանը շարունակում է թիրախավորել քաղաքացիական օբյեկտներ, Մարտակերտում այրվել է մեկ բնակարան, զոհեր և վիրավորներ չկան։ Ադրբեջանը շարունակում է կոպտորեն խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը։ Առավոտից կրկին լայնամասշտաբ ռազմական գործողություններ է սկսել Արաշնագծի ամբողջ երկայնքով, հայտնել է Արցախի նախագահի մամուլի խոսնակը։ Հրետանային զինատեսակներից գնդակոծվում են նաև խաղաղ բնակավայրերը։ Բանակային ստորաբաժանումների հետ ակտիվ ռազմագործողություններին ադրբեջանական կողմից մասնակցում են մի քանի հազար վարձկան ահաբեկիչներ։ Պաշտպանության բանակը ծանր մարտեր է մղում, փորձելով կասեցնել թշնամու նախահարցակ գործողությունները։ Պետք է գործադրել բոլոր ջանքերը, մինչև ատամները զինված թշնամուն մեծ կորուստեր պատճառելու և հայրենական այս պատերազմում հաղթանակ ապահովելու համար։ Արդեն 17 օր Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ պատերազմն ուղեկցվում է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի, հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի, 1949 թվականի օգոստոսի 12-ի Ժնևյան կոնվենցիաների, վարձկանների հավաքագրման, օգտագործման, ֆինանսավորման և վարժեցման դեմ միջազգային կոնվենցիայի, միջազգային սովորութային իրավունքի համատարած ոտնահարումով։ Արցախի պաշտպանության բանակը նոր հայտարարություն է տարածել։ Արցախցին իր ողջ ներուժով վճռական է պաշտպանելու իր հայրենիքը և իր ժողովրդի անվտանգությունը, ինչպես նաև պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, իրականացված ռազմական հանցագործությունների և մեր տարածաշրջանը միջազգային ահաբեկչության օջախ վերածելու քաղաքականության համար։ Ասկերանում, Մարտունիում և Մարտակերտում գիշերը խաղաղ չի եղել, հակամարտության գոտում հարաբերական կայուն լարվածությունը մնացել է անփոփոխ։ Ադրբեջանը շարունակել է թիրախավորել Արցախի բնակավայրերն ու քաղաքացիական օբյեկտները։ Մարտակերտում այրվել է մեկ բնակարան, զոհեր ու վիրավորներ չկան։ Արավոտյան հարավային, հյուսիսային, հյուսիսարևելյան և արևելյան ուղություններով հակառակորդը վերսկսել է հրթիռ հրետանային ակտիվ կրակով ուղեկցվող գործողությունները։ Թշնամին հատկապես ակտիվ է ճակատային գծի հյուսիսարևելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու և պլանները ձախողելու համար բոլոր ուղություններում ձեռնարկում են համարժեք գործողություններ՝ վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Պաշտպանության նախարարությունը հերքեց Թարթարի ուղությամբ կրակելու Հայաստանին ուղղված մեղադրանքը։ Այս բացարձակ սուտ տեղեկատվությամբ ադրբեջանական կողմը հող է նախապատրաստում խաղաղ բնակավայրերի նկատմամբ ագրեսիվ գործողությունների համար, հայտարարել է պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ռուսաստան կատարած պաշտոնական այցի շրջանակում էլ արտգործնախարար Զորաբ Նացականյանը հանդիպել է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների և ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերշիկի հետ։ Կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում օպերատիվ իրադրությունը։ Նախարար Նացականյանն էլ ընդգծել է, որ չնայած կրակի դադարեցման վերաբերյալ նախարարական մակարդակով համատեղ հայտարարությանը, ադրբեջանցիները մինչև օրը շարունակում են լայնածավալ ռազմական գործողությունները քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների դիտավորյալ տիրախավորմամբ։ Զորաբ Նացականյանը առանձնահատուկ ընդգծել է տեղում վերիֆիկացիոն համակարգերի ներդրման անհրաժեշտությունը որպես կրակի դադարեցման և այդ ռեժիմի ամրապնդման կարևոր միջոց։ Հանդիպումն ավարտվել է հայտարարության ընդունմամբ, համանախագահները տագնապով են արձանագրում հակամարտության գոտում շարունակվող բռնությունը և կողմերին կոչանում անհապաղ հումանիտար հրադադար հաստատելը։ Համանախագահները կոչ են անում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին անհապաղ քայլեր ձեռնարկել հոկտեմբերի 10-ի մոսկովյան հայտարարությանը համապատասխան կողմերի պարտավորությունների ամբողջական կատարման ուղղությամբ տարածաշրջանի համար աղետալի հետևանքները կանխելու համար։ Համանախագահները կրկին հայտարարում են, որ քաղաքացիական բնակչության շրջանում զոհերն անընդունելի են որևէ պարագայում։ Համանախագահները կողմերին կոչ են անում անհապաղ հաստատել հումանիտար հրադադար, որպեսզի ապահովեն աճյունների, ռազմագերիների և այլ պահպանման տակ գտնվող անձանց վերադարձը, և կոչ են անում կողմերին անհապաղ համաձայնեցնել հրադադարի ստուգման մեխանիզմը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհյուն Բայրամովի հետ զրույցներից հետո համանախագահներն աշխատում են կողմերի հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորման գործընթացի առարկայական հարցերի շուրջ բանակցային լուծման հասնելու նպատակով։
Մոսկվայում կայացել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանի և Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի հանդիպումը և քննարկվել են տարածաշրջանում անվտանգության սպառնալիքների հասցեագրման և այդ ուղղությամբ քայլերի ձեռնարկման առնչվող հարցեր։ Նախարար Նացականյանը Նիկոլայ Պատրուշևին հանգամանալից ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրադրության վերջին զարգացումները, ընդգծելով կրակի դադարեցման ռեժիմի լիարժեք հաստատման և դրա ամրապնդման կարևորությունը։ Երկուստեք ընդգծվել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը այլընտրանք չունի։ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց ունեցել Նիդերլանդերի վարչապետ Մարկ Ռուտեի հետ։ Հայաստանի վարչապետը տեղեկություն է տրամադրել ադրբեջանա-թուրքական ագրեսիայի և Արցախում ընթացող ռազմական գործողությունների մասին։ Նիկոլ Փաշինյանը Մարկ Ռուտեի ուշադրությունը հրավիրել ադրբեջանի կողմից հումանիտար հրադադարի խախտման և ռազմական գործողությունների շարունակման փաստի վրա։ Նիդերլանդերի վարչապետը կարևորել է կողմերի միջև հրադադարի պահպանումը և խաղաղ վերսկսումը։ Հակամարտության կարգավորման համատեքստում էլ Փաշինյանը վերահաստատել է ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի անխափան իրագործման հնարավորության կարևորությունը։ Արցախի նախագահն այսօր այցելել է Ասկերան շրջկենտրոն և շրջանային ղեկավարության հետ քննարկել պատերազմական գործողություններին աշխարհազորայինների մասնակցության հարցը։ Շրջվարչակազմի ղեկավարը զեկուցել է, որ ժողովուրդն ունի պատասխանատվության բարձր գիտակցում և կամավորական ջոկատների կազմավորման աշխատանքները ընթանում են հավուր պատշաճի։ Ասկերանի օրինակով Արցախի բոլոր շրջաններում իրականացվում է աշխարհազորայինների կազմված ջոկատների ստեղծման գործընթաց։ Առաջիկա ժամերի և օրերի ընթացքում պաշտպանության բանակը կհամալրվի պատերազմի և զինվորական արհեստավարժ ծառայության հարուստ փորձ և գիտելիքներ ունեցող մեր քաղաքացիներով, որոնց մասնակցությունը էականորեն նպաստելու է մարտի դաշտում իրականացվող մեր զորքերի գործողությունների արդյունավետության բարձրացմանը, Facebook-ում կատարած գրառման մեջ նշել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահը ստորագրել է պաշտպանության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին խորհրդանի կողմից այսօր միաձայն ընդունված օրենքի նախագիծ։ Facebook-ում արված գրառման մեջ Արայիկ Հարությունյանը նշել է, որ նախագիծը ազգային ժողով է ներկայացրել իր նախաձեռնությամբ և կկանոնակարգի հանրապետության զինված պաշտպանության կամավորության սկզբունքով աշխարհազորի մասնակցությունը։ Օրենքի ընդունման անհրաժեշտությունը բխում է ստեղծված պատերազմական իրավիճակից և նպատակ ունի պաշտպանության բանակի հետ մեկտեղ էլ ավելի ամրապնդելու մեր սահմանների պաշտպանությունը, նշել է նախագահը։ Թշնամու կողմից մեր դեմ սանձազերծված պատերազմում մասնակցում է ինչպես Թուրքիան, այնպես էլ հազարավոր վարսկան ահաբեկիչներ։ Հայրենական Սուրբ Պատերազմի այս վճռորոշ պահին եւս մեկ անգամ դիմում են մեր ժողովրդին համախմբվելու եւ ներդնելու բոլոր ջանքերը վերջնական հաղթանակի հասնելու համար։ Թշնամու ողնաշարը ջարդելու եւ մեր սահմաններից ետ մղելու համար յուրաքանչյուրիդ անհատական մասնակցությունը կարեւոր է։ Մենք հաղթելու ենք եւ գալիք սերունդների համար ապահովելու ենք սեփական հողում եւ հայրենիքում խաղաղ ու անվտանգ ապրելու ապագան։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հոկտեմբերի 12-ին և 13-ին հրապարակված զոհված զինծառայողների ցուցակներում տեղ են գտել մի շարք անճշտություններ։ Մասնավորապես նշված ցուցակներում ներառված են եղել Արթուր Արամայեսի Արաքելյանի, Հակոբ Խաչատուրի Հակոբյանի, Զարզան Թովանեսի Բարսեղյանի, Վահրամ Վաչագանի Հովանիսյանի, Գևորգ Մամբելի Մանուկյանի, Արմեն Զավենի Ամիրջանյանի, Իշխան Ռաֆիկի Ասլանյանի, Միսակ Հակոբի Սաֆարյանի, Հայկ Արարատի Հակոբյանի և Արթուր Նորիկի Մինասյանի անունները։ Պարզվել է, որ նրանք ողջ են։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայցում է բոլորի ներողություն։ Արցախի Մարտունի քաղաքում ծանր ռմբակոծությունից հետո վիրավորված երկուամյա Արցվիկը Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում վիրահատվել է։ Գլխի շրջանում կատարված բարդ վիրահատությունը անցել է լավ երեխայի կյանքին վտանգ չի սպառնում, տեղեկացրել է բժշկական կենտրոնի մամուլի խոսնակ Գևորգ Դերցյանը։ Նա նշել է, որ փոքրիկ Արցվիկն ունի վնասվածքներ նաև վերջույթներում, գտնվում է բժիշկների և անձնակազմի խիստ հսկողության ներքո։ Ռմբակոծության հետևանքով փոքրիկի 9-ամյա քույրը մահացել է։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնն էլ հրապարակել է Ադրբեջանի ընդհանուր կորուստների վերաբերյալ թարմացված տվյալները, համաձայն դրանց Արցախի դեմ հարձակում սանձազերծելու պահից սկսած հակառակորդն ունի 5139 սպանված, կորցել է 18 մարտական ութանավ, 16 ուղղաթիռ, 173 անութաճյու թռչող սարք, 4 տոս ծանր հրետանային համակարգ և 521 միավոր զրահատեխնիկա։ Արցախում սեպտեմբերի 27-ից ուժեղացված ռեժիմով է աշխատում արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, մինչև այս պահը քաղաքացիական անձանց շրջանում գրանցվել է մահվան 25 դեպք, կա 100-ից ավելի վիրավոր վնասված, 5800-ից ավելի բնակելի, մշակութային արժեք ներկայացնող և հասարակական նշանակության օբյեկտներ։ Ներկայումս ծառայության հիմնական գործառույթն է դարձել չպայթած զինամթերքի հայտնաբերումն ու ոչնչացումը։ Զինամթերքը տեղափոխվում է Ստեփանակերտից դուրս և ոչնչացվում։ Ծառայության աշխատակիցները նաև օգնում են ապաստարաններում գտնվող քաղաքացիներին, նրանց ապահովելով մշտական սնունդ, ընդով դեղորայքով և անհրաժեշտ այլ պարագաներով։ Մենք աշխատում ենք անտեսելով
Տագնապի ազդանշանները, նաև ռմբակոծությունը, այդ աշխատանքները իրականացնում ենք ռմբակոծության տակ, որպեսզի այդ սնունդը հասցնենք ձևորակի և այլ անհրաժեշտ պարագաները մեր ազգաբնակչությանը։ Ստեփանակերտ քաղաքում այս պահի դուրությամբ ունենք մոտավոր 670 չպայթաձենք զինամթերքի հայտնաբերում, և այդ բոլոր հայտնաբերվածենք զինամթերքը, իհարկե այն բոլոր զինամթերքների մասին է խոսքս, որոնք հիմա հնարավորություն ունենք անվտանգ տեղափոխել Ստեփանակերտից դուրս և ոչնչացնել։ Նման աշխատանքներ կրակի դադարից հետո իհարկե կշարունակվեն հանրապետության ողջ տարածքում, որովհետև հրթերակոծության ենթարկվել ոչ միայն Ստեփանակերտ քաղաքը, այլ բոլոր շրջանները։ Արցախի հյուսիսային ժամանակագոտում հակառակորդը հատուկ ջոկատայների միջոցով առաջնագծի ներթափանցման փորձ է ձեռնարկել Պաշտպանության բանակի զինվորների խիզախ գործողությունների շնորհիվ, մոտ 2 ժամ տևած պայքարից հետո հակառակորդը մեծաթիվ կորուստներ կրելով հետ է շպրտվել առաջնագծից։ Այս պահին էլ տղաները շարունակում են լիարժեք իրականացնել իրենց ամենօրյա մարտական առաջադրանքը՝ պատրաստ դիմակայելու թշնամու ցանկացած ոտնձգության։ Սանց մեկով ուրանց հրամանատարն ալա, զվանինը փողդում դապետա։ Հիմա 13 հոգի դեն, մի քիչ հեռու, 50 մետր հեռու մեզանից։ Չեք կարում նկարենք դրանց։ Չէ, հակառակորդի կողմից դիտարկում, ահ։ Այն ընդ դա ամեն օրյա մեր ծառայությունը տանելիս։ Առաուտուց կեսն սսան հրետագործություն, եւ 2 ժամ մոտորապես հրետագործանա։ Հետո հարձակվանա։ Մոտորապես մի 60 հոգանոց խումբալ այդքան էլ տեսան կարող մնացածն են թաքնվածները նկատաչ։ Մի 30 հոգի մտել են հարձակվել են դեպի դիտակետ, չեն կարացել կոնկրետ առաջարժվեն դեպի դիրքը։ Դե արդեն մարդը սկսվալա, մեր տղերքը ցիկալնացը նրա սաղս է մեր խնդիրը գիրացանք, ինչ պիտի անենք ամեն ձևի, սպանանքի կտորանք։ Կազմակերպել ենք շատ բարձր մանկարտակի վրա, դրա համար էլ փառքասում ընդամենը մի հատ վիրավորում ենք համապատասխան մնացած դիրքերի։ Այդ իրանց բարձր կազմակերպվածությունն է, իրանց հասկացողությունն է, որ հասկանում են ինչա կատարվում, ամենակարևորը իրանց կողքի զինծառայողի ամեն մեկը իր կողքի զինծառայողի համար պատասխանատու է։ Սաղեր հերոսներ են, սաղեր կրվում են, սաղեր գիտեն ինչի համար ամեն կռիվը։ Մենք պաշտպանում ենք մեր հողերը, ինչ ունենք պետք է պաշտպանենք, մի գնով ուզումա լինի։ Ենք ստելի, մեր հողը ճյուղումով ենք կացած ենք, մեր ներկյամա պատասխանը ստանում ենք, ենա մի հետ փորձ անում պատասխանը ստացանում ենք, սա քանի օր է փորձում չենք։ Մեր հայրենիքին ցանկանում ենք խաղաղություն, միշտ խաղաղություն լինի, ազգն է միշտ գիտա, մենք ենք պատրաստ, մեր ոստերը, մեր տղերքը սաղեցիքան պիտի պահին, մեր հայրենիքն է, մեր հողն է։ Անպայման հաղթելու ենք։ Առաջնագծում հայ զինվորների պայքարին զուգահեռ համառ պայքար է գնում նաև թիկունքում բնու ներկայացուցիչ Արծուն Հովանիսյանը Facebook-ի ուղիղ եթերում ներկայացրել է հայ երիտասարդների բազմաթիվ խմբերից մեկի հումանիտար օգնության հավաքման գործընթացը։ Հովանիսյանն ասել է, որ աշխատանքն իրականացվում է ամեն օր հսկայական ծավալներով, հավաքված օգնությունը ուղարկվում է առաջնագից և Արցախի մի շարք բնակավայրեր։ Սիրելի ժողովուրդ, ես հեստական նախաձեռնություն եմ այցելել, այստեղ մեր ընկերները, մեր երիտասարդները, մեր հայտնի աստղերի գլխավորությամբ գլոբինգ ընկերության հետ մեծականակ բեռներ են հավաքում և ուղարկում են Արցախ, այստեղ հիմնականում հումանիտար բեռներ են, սնունդ, շորեղեն, ողջույն։ Մեր տղերքը, ուրեմն այս երիտասարդները, տեսեք, այսպես աշխատում են, մժեղի նման, մեղվի նման։ Այս բեռները, ընդ որում սրանք շատ փոքր մասն են, որ գնացել են 4-5 հոգի կամավոր կամ ներս, այս սրանք ու օրական տասնյակ անգամ ավելի շատ այս ամեն ինչը հավաքում են, ուղարկում են առաջնագից մեր հեռու բնակավայրերը, մեր ժողովրդին։ Նորից եմ ասում, շատ հպարտ եմ և հաղթելու ենք, այ հենց սենց էլ հաղթելու ենք, որովհետև այ այսպիսի ազգ ենք, ամբողջ մոլորակով։ Սիրում եմ բոլորիդ, հաղթելու ենք, վստահ եղեք։
Մեծի տանկիլիկյու արեմ առաջին կաթողիկոսը ստեղծված իրավիճակում Արցախի անկախության միջազգային ճանաչման այլ ընտրանք չի տեսնում, կաթողիկոսն այս մասին նշել է Փաշինյանին ուղված իր կոչում։ Թուրքիայի անմիջական հովանավորությամբ եւ ահաբեկիչների ու վարձկանների մասնակցությամբ Ադրբեջանի սանձած զերծած պատերազմ Արցախի դեմ մեզ դրել է նոր իրավիճակի առաջ իր ռազմական, քաղաքական, իրավական եւ աշխարհակահաղական կողմերով եւ հետևանքներով։ Հետևաբար ներկա իրավիճակը պետք է Արցախին, Հայաստանին ինչպես նաեւ միջազգային հանրությանը մտածելու տեղիք տա եւ գործելու մեկուղությամբ Արցախի հանրապետության ճանաչում նշել է Արամ Չինը։ Մեծիտան Կիլիկյո կաթողիկոսը հավելել է, որ չենք կարող մի քանի տարին մեկ մարդկային զոհեր տալ, ինչպես նաև ենթարկվել նյութական և տնտեսական ահավոր վնասների։ Ուստի անհրաժեշտ է հստակ ճշգրտել ռազմավարական և մարտավարական մոտեցումները։ Առաջին, անհրաժեշտ է ամեն գնով եւ անմիջապես ամբողջական զինադադար հաստատել եւ վերսկսել քաղաքական բանակցությունները։ Երկրորդ, ծրագրված աշխատանք տանել Արցախի միջազգային ճանաչման գծով։ Այլևս չենք կարող երկար սպասել, սա ի վնաս մեզ է ամեն իմաստով։ Գիտենք, որ նման քայլը կարող է նոր բարդություններ ստեղծել, սակայն այլ ճանապարհ չկա։ Ներկա պատերազմից ավելի ծանր ինչ կարող է լինել, երբ Ադրբեջանը նույնիսկ անտեսում է պատերազմին ու զինադադարին առնչվող միջազգային օրենքի սկզբունքները։ Երրորդ, ինչպիսին է լինեն Ռուսաստանի ներկա մարտավարական մոտեցումներն ու հաշվարկները, Ռուսաստանը երբեք չպետք է թույլ տա իր կողքին այլ ուժի ներկայությունը Կովկասում։ Այս համոզմունքից ելնելով, Ռուսաստանի մեր հետ համագործակցությունը պետք է լինի փոխադարձ վստահության հիման վրա ու հասարակության շահերով պայմանավորված։ Չորրորդ, Արցախի ճանաչում ապահովելու հույժ կարևոր իրավաքաղաքական նախաձեռնությունը միջազգային համայնքին ներկայացնելը լուրջ նախապատրաստություն, պարբերական եւ դիվանագիտական լայնածավալ աշխատանք եւ հետեւական գործընթաց է ենթադրում, որին հարկ է լծվել անմիջապես։ Միջազգային օրենքը տալիս է ճանաչման տարբեր տեսակ ները եղանակներն ու պահանջները։ Անհրաժեշտ է համապարփակ ու մասնագիտական մոտեցումով ուսումնասիրել ճանաչման առնչվող խնդիրներն ու կոնկրետ պարագաները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը իր իրավասության շրջանակներում ակտիվ մասնակցություն է ունենում Ռուսաստանի Դաշնության Լեռնային Ղարաբաղում իրավիճակի հնարավորինս շուտ կայունացման նախաձեռնությունների իրականացմանը, հայտնում է Սպուտնիկ Արմենիան հղումանելով Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությանը։ Նշվում է, որ ընթացող աշխատանքի գլխավոր նպատակը Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների անհապաղ դադարեցումն է եւ հակամարտող կողմերի բանակցությունների վերսկսումը։ Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են նաեւ, որ Ռուսաստանի ՊՆ-ն մտահոգված է մերձավոր արևելքից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի ահաբեկչական խմբավորումը տեղափոխման մասին տեղեկություններով։ Այս մտահոգության մասին Սերգեյ Շոյգուն հայտնել է Թուրքիայի ռազմական գերատեսչության ղեկավար Հուլուսի Աքարին։ Միացյալ Նահանգներն կոչանում Ադրբեջանին եւ Հայաստանին հավատարիմ մնալ հրադադարի վերաբերյալ պայմանավորվածությանը, Twitter-ում գրել է ԱՄՆ պետքարտուղարը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակը քննարկել են Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը եւ Եվրոպական միության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը։ Վրաստանն էլ հերթական անգամ հայտարարել է իր տարածքով ռազմական նշանակության բեռնափոխադրում չի իրականացվում ոչ Հայաստանին, ոչ Ադրբեջանին, իսկ Իսրայելի բարձր դատարանը մերժել է Ադրբեջանին զենք վաճառելու արգելքի մասին միջնորդությունը։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը եւ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ջոզեֆ Բորելը քննարկել են իրավիճակը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում։ Ռուսաստանի արտգործնախարարության հաղորդումը կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցը, Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների մոսկովյան հայտարարությանը համապատասխան։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն Թվիթերի իր միկրոբլոգում անդրադարձել է Ղարաբաղյան հակամարտությանը։ Միացյալ Նահանգները կոչի անում Ադրբեջանին եւ Հայաստանին հավատարիմ մնալ հրադադարի վերաբերյալ իրենց պայմանավորվածությանը եւ դադարեցնել քաղաքացիական բնակավայրերի թիրախավորումը, ինչպես դա տեղի է ունեցել Գյանջեում եւ Ստեփանակերտում։ Ցավում ենք մարդկային կյանքերի համար եւ մեր հավատարմությունն ենք հայտնում հակամարտության խաղաղ կարգավորմանը, գրել է Պոմպեոն։ Իտալիայի նախկին փոխվարչապետ, ներքին գործերի նախկին նախարար, ներկայում սենատոր Մատեո Սալվինին Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրման ֆոնին Twitter-ում աջակցություն է հայտնել Հայաստանին։ Այսօր ես կլինեմ Մոնտեչիտորիոյի հրապարակումի աջակցություն հայ ժողովրդի, որն առաջինը զգաց ցեղասպանության սարսափը եւ այժմ հետապնդվում է Լեռնային Ղարաբաղում։ Եթե Եվրամիությունը ողջամտություն ունի, պաշտպանեք եղբայրներին Մերձավոր Արևելքում եւ Կովկասում եվրոպական քաղաքակրթության ֆորպոստին, գրել է սենատորը։ Սալվինին նաեւ գրառմանակից հրապարակել ադրբեջանական ագրեսիայի ստուժածների լուսանկարները։ Վրաստանի տարածքով ռազմական նշանակության բեռների տարանցումը Հայաստան եւ Ադրբեջան արգելված օթային տարածքը բաց է միայն հումանիտար եւ առևտրային նպատակներով թրիշկ իրականացնող օթանավերի համար, հայտարել է Վրաստանի փոխարտգործնախարարը։ Լաշա Դարսալյան շահարկում է որակել որոշ լրատվամիջոցներում տեղ գտած հրապարակումները, ըստ որոնց Վրաստանի տարածքով քաղաքացիական չվերթների անվանտակ ռազմական բեռնափոխադրումներ են իրականացվում։ Պաշտոնյան եւս մեկ անգամ շեշտել է, Վրաստանի տարածքով ռազմական տարանցում չի իրականացվում։
Մոսկվա և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը հակամարտության կողմերին կոչ արել երկարացնել հրադադարի ռեժիմը։ Չափազանց կարևոր եմ համարում Ռուսաստանի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի երկրորդնախարարների մակարդակով ձեռք բերված համաձայնությունները։ Դիմում եմ երկու երկրների ղեկավարներին կոչ անելով հրադադարն օգտագործել հարցի լուծումը քաղաքական դաշտ տեղափոխելու համար։ Հանուն երկու հարևան ազգերի ապագայի կոչ եմ անում երկարացնել հրադադարը և այն օգտագործել խաղաղ բանակցությունների համար, ասվում է Մոսկվա և համայն Ռուսիո պատրիարքի հայտարարությունում։ Իսրայելի բարձր դատարանը մերժել է Ադրբեջանի զենք վաճառելու արգելքի մասին միջնորդությունը Հայաստանի դեմ ռազմական հանցագործությունների համար արդարացումների ապացույցների բացակայության պատճառով, գրում է Ջերուսաղեմ Փոստը։ Հայցը ներկայացրել է իսրայելցի ակտիվիստ Էլի Ջոզեֆը, ով այդ կապակցությամբ հացադուլ է հայտարարել։ Որպես ապացույց, Ջոզեֆը լրատվական հաղորդագրությունները ներկայացրել այն մասին, որ ադրբեջանական զենքի 60% ստացվում է Իսրայելից, նաև վկայություններ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրացումից մի քանի օր առաջ Իսրայելը զենք է տեղափոխել Ադրբեջան։ Նա նաև ներկայացրել է Amnesty International-ի ռեպորտաժներն ու զեկույցը, ապացուցելով, որ Ղարաբաղում ռազմական գործողությունների ժամանակ Ադրբեջանն իսրայելական անօթաչու թռչող սարքեր է օգտագործում։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Ելիսեան պալատն ընդգծել է Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման մասին կողմերի պայմանավորվածությունների կատարման կարևորությունը։ Մենք ուշադիր հետևում ենք դրան, ասել է Ելիսեան պալատի աղբյուրը։ Ըստ նրա, այդ հարցի առնչության Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կապի մեջ է Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի և Միացյալ Նահանգների ղեկավարների հետ։ Իրանն էլ բարձր գնահատում Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման ուղղված Ռուսաստանի միջնորդական ջանքերը, հայտնել է Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Ըստ Մահմուդ Վայզիի, խաղաղ բանակցությունները պետք է սկսվեն հնարավորինս շուտ։ Ըստ իրանցի պաշտոնյայի, տարածաշրջանում կան անհրաժեշտ հնարավորությունները խնդիրը լուծելու, խաղաղությունը և անվտանգությունը ապահովելու համար։ Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳՆ ղեկավարների հետ Մոսկվայի բանակցությունները տարածաշրջանային անկախտերությունների ներուժի լավ նշան է, Թեհրանը նույնպես պատրաստ է գործակցել խաղաղություն և կայունություն հաստատելու հարցում, միջազգային իրավունքին համապատասխան, նշել է Վայզին։ Արցախի հանրապետությունը պետք է ճանաչվի, որպեսզի մարդիկ ապրեն։ Դիմելով միջազգային հանրությանը, ԵԽԽՎ-ի նիստում հայտարարել է հայկական պատվիրակության անդամ Նաիրա Զորաբյանը։ Հիշեցնենք, երեկ Արցախի պատերազմի թեմայով հրատապ նիստ է կազմակերպել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վայաժողովի մշտական հանձնաժողովում։ Նիստը որևարել է ԵԽԽՎ նախագահ Ռիկ Դամսը, ելույթներ են ունեցել ինչպես հայ և եվրոպացի, այնպես էլ ադրբեջանցի պատգամավորներ։ Հայաստանի նոր կարգախոսն է ճանաչում հանուն փրկության։ Ակնհայտ է մեկ բան. Արցախն այսօր պատերազմում է ոչ միայն Ադրբեջանի և Թուրքիայի, այլ նաև Լիբիայից, Աֆղանստանից, Սիրիայից բերված միջազգային տերորիստական խմբավորումների դեմ։ ԵԽԽՎ-ի մշտական հանձնաժողովի հրատապ կարգով հրավիրված նիստում հայտարարել է հայկական պատվիրակության անդամ Նաիրա Զորաբյանը։ Սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի բացահայտ աջակցությամբ թիրախային ինտենսիվ հարվածներ են հասցնում և հրետակոծում են Արցախի քաղաքացիական բնակավայրերը և խաղաղ բնակչությանը։ Միջազգային բոլոր կոնվենցիաներով արգելված զենքերով, կասետային զինատեսակով հրետակոծվում են գյուղերն ու քաղաքները, դպրոցներն ու մանկապարտեզները, թիրախավորվում է հայկական պատմամշակութային ժառանգությունը։ Եթե միջազգային հանրությունը պատշաճ ձևով չարձագանքի այս պատերազմը, կարող է դուրս գալ մեր տարածաշրջանի սահմաններից, վերածվելով շատ ավելի գլոբալ պատերազմի, մտահոգություն է հայտնել Նաիրա Զորաբյանը։ Պատգամավորը նաև անդրադարձել է քաղաքացիական բնակչության դեմ իրականացվող ոտնձգություններին։ Ադրբեջանի կատարած վայրագությունները քաղաքացիական բնակչության դեմ բազմաթիվ են։ Հադրուտ քաղաքում ադրբեջանական դիվերսիոն խմբի ներթափացման ժամանակ ադրբեջանցի հերոսակները սպանել են Հադրուտի երկու բնակչի՝ մորն ու նրա հաշմանդամություն ունեցող որդուն։ Ժնևի կոնվենցիային կից մշակութային արժեքների և պաշտամունքի վայրերի պաշտպանության մասին արձանագրությամբ արգելվում է թիրախավորել ժողովուրդների մշակութային կամ հոգևոր ժառանգությունը հանդիսացող պատմական հուշարձաններն ու պաշտամունքի վայրերը, ընդգծել է պատգամավորը, նշելով. Ադրբեջանը, խախտելով վերոնշյալ կոնվենցիան, երկու անգամ հրթիռակոծել է Ղազանչեցոց եկեղեցին, որի ապաստարանում երեխաներ, ծերեր, կանայք և լրագրողներ կային։ Հարգելի միջազգային հանրություն, ձեր լռությունը հասկանալի չէ։ Մենք բոլորս հասկանում ենք, որ վտանգված է իր հողում ապրելու Արցախցու արդար իրավունքը։ Դուք տեսնում եք այն արհավիրքը, որ իրականացնում են Թուրքիան ու Ադրբեջանը։ Եթե չեք ուզում, որ Արցախում մնա մեկ երեխա, ինչպես երազում էին երիտ թուրքերը 1915 թվականին, ասելով մենք ցանկանում ենք թողնել մեկ հայ այն էլ թանգարանում, պետք է ճանաչեք Արցախի անկախությունը։ Ես ներկայացրի իրականությունը և այսօր մեկ բանաձև կա, որը դուք պետք է պաշտպանեք, որպեսզի Արցախցին ապրի։ Ճանաչում հանուն փրկության, դիմելով միջազգային հանրությանը, հայտարարել է Նաիրա Զորաբյանը, եզրափակելով. Արցախի հանրապետությունը պետք է ճանաչվի, որպեսզի մարդիկ ապրեն։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։
Հեռավար ձևաչափով անցկացվող ԵԽԽՎԼ-ի ագումարնիստում Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միետովիչը ներկայացրել է իր տարեկան զեկույցը։ Քննարկման ընթացքում ԵԽԽՎ Հայաստանի պատվիրակության անդամ Միքայել Մելքումյանը խոսել է ադրբեջանա-թուրքական ագրեսիայի պատճառով Արցախում գրանցված բազմաթիվ զոհերի մասին և հանձնարարականին հրավիրել Արցախ տեղում ծանոթանալու իրավիճակին։ Դունյա Միետովիչը ի պատասխան ասել է, որ նշված հարցի լուծումը իր ուժերից վեր է, հավելելով, որ առաջիկայում կաշխատի լինել շատ երկրներում։ Comment vous pensez, Madame Miatovic, comment il est possible de garder le droit de l'homme pendant la guerre? Ինչ եք կարծում, Տիկին Միատովիչ, ինչպես է հնարավոր պահպանել մարդու իրավունքները պատերազմի ժամանակ, ավելի ստույգ Արցախի Հանրապետությունում ընթացող պատերազմի ժամանակ։ Այս պարագայում ունեք համապատասխան լուծում։ Ինչու եմ այս հարցը բարձրացնում, որովհետև պետք է հենց Արցախում տեսնեք, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից ռմբակոծությունների նրանց ագրեսիայի հետևանքով բազում զոհեր ունենք խաղաղ բնակչության շրջանում, տասնյակ զոհեր։ Ես ձեզ հրավիրում եմ վաղը կամ մյուս օրը Հայաստանի Հանրապետություն եւ Արցախ, ինչու՞, որպեսզի տեղում ծանոթանաք իրավիճակին, ինչ հստակ լուծում կառաջարկեք։ Զեկույցը գնահատականներ տալը շատ լավն է, արդյունավետ, բայց ինչպես կանխել պատերազմը, ինչպես մենք պաշտպանենք մարդու իրավունքներն այս իրավիճակում, շատ-շատ կոնկրետ ասեք, իսկ զեկույցներ գնահատականներ տալն այս պահին չի փրկում իրավիճակը։ ԱԱԾ-ում քննվող քրեական գործով Գագիկ Ծառուկյանի նկատմամբ իրականացվող ակնհայտ անօրինականությունների վերաբերյալ նրա պաշտպանական խումբը տեղեկացրել է նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, հայտնում է ԲՀԿ նախագահի պաշտպան Երեմ Սարգսյանը։ Նա իր Facebook-ի էջում գրել է. Մարդու իրավունքների պաշտպանը այցելել է Երևան Կենտրոն քրեակատարողական հիմնարկ և տեսակցել Գագիկ Ծառուկյանին, որից հետո բարձրաձայնված անօրինականությունների կապակցությամբ գրավոր դիմել է գլխավոր դատախազին, որպեսզի օրենքով դատախազությանը վերապահված իրավասության շրջանակում քննարկման առարկա դարձվեն գրության մեջ ներկայացված բոլոր հանգամանքները, այդ թվում ընտրված խափանման միջոցի հիմնավորվածության հարցը։ Գլխավոր դատախազությունից դեռևս պատասխան չի ստացվել, հայտնել է Երեմ Սարգսյանը։ Հիշեցնենք, ավելի վաղ լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանը, ինչպես նաև 13 կուսակցություններ գրությամբ դիմել էին գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, առաջարկելով վերանայել Գագիկ Ծառուկյանի նկատմամբ կիրառված կալանավորման որոշումը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն կոչ անում Հայաստանին ու Ադրբեջանին ավարտին հասցնել Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունները գերիների փոխանակման և զոհվածների աճյուների դուրս բերման շուրջ։ Մինչև օրս մենք շարունակում ենք ակտիվ քննարկումները կողմերի հետ այս հարցի շուրջ, սակայն առայժմ ձեռք չի բերվել որևէ առարկայական համաձայնություն, որը մեզ թույլ կտար անցնել այդ հանձնարարությունների իրագործմանը, Ժնևում հայտարարել է միջազգային կազմակերպության Եվրոպայի տարածաշրջանի տնօրենը։ Նա հույս է հայտնել, որ անհրաժեշտ պայմանները կապահովեն և հորդորել է կողմերին նաև անվտանգության երաշխիքներ տրամադրել միջազգային առաքելության աշխատակիցներին։ Չնայած հումանիտար հրադադարի շուրջ մոսկովյան վերջին պայմանավորվածություններին, Ադրբեջանը Թուրքիայի ակտիվ աջակցությամբ շարունակում է ագրեսիան Արցախի ու հայության դեմ։ Միջազգային մաս մեդիան այս ամենի կողքով անտարբեր չի անցնում, հրապարակելով նորանոր փաստեր Բաքու, Անկարա տանդեմի ռազմական հանցագործությունների և դրա անդառնալի հետևանքների մասին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խառնվելը Էրդողանի նեո-Օսմանյան ռազմավարության հերթական փուլն է, իր հերթական հուդվածումը գծել է ֆրանսիական Ատլանտիկոն։ Թեմատիկ դիտարկումները հաջորդիվ։ Պատերազմի աղետալի հետևանքներին ու Արցախի բնակիչների ճակատագրին է անդրադարձել բրիտանական The Guardian-ը։ Երբ հնչում է օթային տագնապի ազդանշանը, որը նախազգուշացնում է, ադրբեջանական ինքնաթիռը հատել է Հայաստանի կողմից վերահսկվող օթային տարածքը։ Բնակիչներն ունեն մոտ 3 րոպե ապաստան գտնելու համար։ Հեղնակավոր պարբերականը հիշեցնում է, ադրբեջանական հրթիռներն ու անօթաչու սարքերն ավելի հաճախ են խոցում քաղաքացիական բնակավայրերը, քան ռազմական օբյեկտները։ Լրագրողը հատուկ ընդգծում է Անկարայի կողմից Ադրբեջանին լայնածավալ աջակցություն ցուցաբերելու փաստը։ Հակամարտության գոտի են ժամանում Թուրքիայի կողմից աջակցվող Սիրիայից վարձկաններ և կռվում ադրբեջանական բանակի կողմից, իսկ օտարերկրի արտադրության անօթաչու սարքերը թիրախներ են խոցում երկնքից։ Արցախի դեմ ադրբեջանական վերջին ագրեսիային և դրանում Անկարայի անհարկի միջամտության վտանգավորության մասին շեշտել է նաև ֆրանսիական Ատլանտիկոն։ Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի միջամտությունն այդ երկրի գլոբալ ռազմավարության վերջին արտացոլումն է։ Ադրբեջանին հատկացված քաղաքական և ռազմական օգնությունը համընկնում է թուրք ուլտրաազգայինականների բոլոր թուրքալեզու ժողովուրդներին մի պետության ներքո միավորելու գաղափարի հետ։ Պատերազմ Լեռնային Ղարաբաղում հրադադար, որը երբեք չի եղել։ Այս վերտարությամբ EU Observer-ում հոդված է գրել Հայաստանի Եվրոպացի բարեկամներ ՀԿ-ի մասնագետ Ուիլյամ Լավենդերը։ Անդրադառնալով Մոսկվայում նախորդ չափատվա վերջին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանն ու ձեռք բերված պայմանավորվածություններին, հոդվածագիրը նշում է. Մեծ հույսեր և լավատեսական մոտեցումներ առաջ եկան կապված այս հանգստյան օրերին Մոսկվայի միջնորդությամբ հրադադարի ռեժիմի պահպանման հնարավորության հետ։ Նման անտեղի լավատեսությունն էլ ավելի է խորացնում իրականում առկա խնդիրը չընդունելու ցանկությունը։
Որպես հակամարտության խաղաղ կարգավորման հնարավոր խոչընդոտ, Լավենդերը մատնանշել է Ալիևին, ով վերջին ամիսներին քննադատել է ԵԱԿ-ին, իսկ ելույթներից մեկում գործընթացն անվանել է անիմաստ։ Նա նաև մտահոգիչ է համարել Թուրքիայի արտաքին գործերի նախարարի այցը Բաքու, ինչպես նաև Ադրբեջանին լիակատ առաջակցություն ցուցաբերելու մասին Չավուշօղլուի հայտարարությունը։ Մինչ հարյուրավոր կյանքեր են կորցնում, միջազգային հանրությունը շարունակում է հետևել խաղաղության և բանակցային սեղան վերադառնալու կոչեր անելով։ Հատկանշական է, որ նման կոչերն ուղղված են երկու կողմին էլ, թերի մասնավորելով դրանք ներկայիս իրավիճակում։ Ինչ վերաբերում է Եվրամիության կոնկրետ քայլերին, հոդվածագիրը նշել է. Եվրամիությունը պետք է հորդորի Ադրբեջանին դադարեցնել ներկայիս գրոհը, հավատալ բանակցային ճանապարհով խնդրի լուծմանը և վերադառնալ խաղաղ բանակցություններին։ Արալոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի բնապաշտպանական քաղաքականության և միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը հանդիպել է Հայաստանում Իրանի դեսպանության ուրանշանակ ռազմական կցորդ գնդապետ Բահման Սադեղինին։ Այվազյանը ներկայացել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը և ռազմական գործողությունների ընթացքը։ Անդրադարձ է կատարվել նաև հակամարտությունում երրորդ կողմի և Վարսկան Աբեկիչների ներգրավվածության ազդեցությանը տարածաշրջանային անվտանգության և կայունության տեսանկյունից։ Իրանի հյուսիսարևելյան նահանգ Արդեբիլում սահմանամերձ Փարսաբադ Մողան շրջանում երեքշաբթի առավոտյան դրոն է կործանվել։ Արդեբիլի փոխնահանգապետ Բեհրուս Նեդային Իրնայի հետ զրույցում հաստատել է կործանման փաստը։ Ներկայումս քննություն է կատարվում որոշելու համար դրոնը ադրբեջանական է թե հայկական։ Նեդային նաև նշել է, որ դրոնի կործանումը ոչ մի վնաս չի հասցրել։ Աշխարհի տարբեր երկրներում բնակվող մեր հայրենակիցները շարունակում են ողոքի ակցիաներ ընդդեմ Թուրքիայի և Ադրբեջանի սանձազերծ ագրեսիային։ Հռոմում հերթական ակցիան են անցկացրել Իտալիայի հայ համայնքի ներկայացուցիչները, նրանք եղել են Հայաստանի ու Արցախի դրոշներով, Հայաստանը խաղաղություն է ուզում, հայերը՝ ընդդեմ ահաբեկչության պաստառներով։ Ցույցին մասնակցել են ոչ միայն Հռոմում, այլև Իտալիայի տարբեր քաղաքներում բնակվող հայեր, նաև բազմաթիվ իտալացիներ։ Իտալիայի նախկին փոխվարչապետ Լեգա կուսակցության առաջնորդ Մատեո Սալվինին դիմել է Եվրամիության երկրներին, կոչանելով պաշտպանել հայերին։ Հայաստան! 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 Արդիների ողջ ճգնաժ գետաշեն, հայրենի ողջ Չպետք է մոռանանք այն տարապանքներն ու ավերածությունը, որն ապրում է մեզ մտերիմ ժողովուրդը, և որի մասին շատ քիչ է խոսվում։ Այսօր Հռոմում ես իմ և Լեգայի աջակցությունն եմ հայտնում հայերի գոյության և խաղաղության իրավունքին։ Նրանք առաջինը զգացին ցեղասպանության սարսափը և այժմ հետապնդվում են Լեռնային Ղարաբաղում։ Եթե Եվրամիությունն իմաստ ունի, պաշտպանեք այս եղբայրներին մերձավոր Արևելքում և Կովկասում եվրոպական քաղաքակրթության ֆորպոստին։ Էստոնիայի մայրաքաղաք Տալինում տեղի հայ համայնքը խաղաղ ակցիայի կազմակերպելի աջակցություն Արցախում ապրող ժողովրդին ցուցարարները կոչ են արել։ Միջազգային հանրությանը դադարեցնել շարունակվող պատերազմը, կանխել հայոց երկրորդ ցեղասպանությունը, դադարեցնել ահաբեկչությունը և ռազմական հանցագործությունները իրենց պատմական հողում ապրող հայերի նկատմամբ։ Վերջին տարիների ընթացքում Թուրքիան իսկական գլխացավանք է դարձել ՆԱՏՕ-ի երկրների համար։ Էրդողանն իր քաղաքականությամբ կարողացել է բոլոր հարևանների հետ հարաբերությունները փչացնել։ Թուրք-ադրբեջանական ուժերը միայն սպառազինության վրա տարեկան ծախսում են $20 միլիարդ։ Այդ ագրեսիան սպառնում է ոչ միայն Հայաստանին, այլև ամբողջ աշխարհին։ Իսկ ահա Սոֆիայում բողոքի ցույց են անցկացրել Բուլղարիայի հայ համայնքի ներկայացուցիչները, նրանք հավաքվել են Եվրոհանձնաժողովի շենքի մոտ պահանջելով աջակցել Ադրբեջանի և Թուրքիայի կողմից իրականացվող ահաբեկչության և բռնության դադարեցմանը։ Ցույցի մասնակիցները Հայաստանի ու Արցախի դրոշներով երթով հասել են երկրի խորհրդանի մոտ՝ խաղաղություն Հայաստանի համար, խաղաղություն Արցախի համար, կանգնեցրեք ահաբեկչությունը Էրդողան ահաբեկիչ վանկարկումներով։ Միր Զարցախ, Միր Զարցախ, Միր Զարցախ, Мир за Арцах! Мир за Арцах! Хаястан! Хаястан! Признайте Арцах! Признайте Арцах! Признайте Арцах! Признайте Арцах! Признайте Арцах! Эрдоган террорист! Эрдоган террорист! Эрдоган террорист! Գրոզնի Օկտյոբերսկի շրջանում հատու գործողության ընթացքում ոչնչացված ահաբեկիչները Չեչնիայից եկել Սիրիայից ահաբեկությունները իրականացնելու նպատակով, այս մասին Telegram-ի իր ալիքում հաղորդել է շրջանի ղեկավար Ռամզան Կադիրովը։ Վերջին անգամ այդ շայտանները փախուստի մեջ էին Ռուսաստանի սահմաններից դուրս թաքնված Սիրիայում եւ այլ երկրներում։ Այսօր արդեն իրենց արեմտյան հովանավորներից պատվեր ստանալով վերադարձել են եւ որոշել մի շարք ահաբեկություններ իրականացնել, գրել է Չեչնիայի ղեկավարը։ Կադիրովի խոսքով գրոհայինները վաղուց ներառված են եղել օպերատիվ բազայի ցուցակում եւ գտնվում էին հետախուզման
պաշտպանության մեջ։ Կադիրովը հրապարակել է նաև ոչնչացվածների տվյալները, որոնցից 3-ը Գրոզնի բնակիչները, նրանք գրանցված են Չեչնիայի հանրապետությունում, 4-ը նույնպես գրանցված է Չեչնիայում, նրա ծննդյան վայրի մասին տվյալներ չեն հաղորդվում։ Եվ թողարկման ավարտին ներկայացնենք COVID-19-ի վերջին տվյալները, 3 կատարվել է 2114 տեստավորում, որից հաստատվել է 745 նոր դեպք ունենք 427 առողջացած, գրանցվել է մահվան 6 դեպք, որ ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուս, սակայն մահվրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 308 է, այսպիսով երկրում կատարված դեպքերի ընդհանուր հաստատված դեպքերի ընդհանուր թիվը հասավ 57566-ի, որոնցից 46318-ն առողջացած, 1032-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 9908 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 329277 տեստավորում։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթյանն էլ Facebook-ում հայտարարություն է տարածել՝ դիմելով մեր հայրենակիցներին, նշելով, որ պատերազմական գործողություններին զուգահեռ յուրաքանչյուրն իր վարքագծով պետք է կանխի կորոնավիրուսի տարածումը։ Ըստ Թաթյանի, վերջին օրերի տվյալները անհանգստացնող են, ինչը լրացուցիչ ծանաբեռնվածություն և ավելորդ խնդիրներ է առաջացում առողջապահական համակարգի համար։ Մենք պետք է միասնաբար պահպանենք կորոնավիրուսի կանխարգելման կանոնները, այդպես յուրաքանչյուրս կօգնենք մեր բուժ աշխատողներին, որոնք անձնուրաց օգնության են հասնում վիրավորում ստացած զինվորին, ռազմական հարձակման ենթարկված խաղաղ բնակչին։ Գրել է Թաթոյանը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում էսկալացիան նպաստում է կորոնավիրուսի տարածմանը, մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է ԱՀԿ պաշտոնական ներկայացուցիչ Թարիկ Յասարևիչը։ Զորքերի մոբիլիզացիան, բնակչության տեղաբաշխումը մեծացնում են վիրուսի տարածման հավանականությունը, մարտական գործողությունները խախտելն էլ առանց այդ էլ ծանրաբեռնված առողջապահական համակարգը և երկու կողմերում էլ վիրուսի տարածման աճը նկատվում, ասել է նա։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշեր, հաղթելու ենք։